Սիրելի երևանցիներ, իսկը ձեր բոլորին ողջունում եմ։ Ես ուզում եմ ձեզ ասել, հիմնականում իմ ծրագիրը, որ այս անգամ ծրագիրը կազմել ենք, ոչ թե կաբինետում նստած, այդ ժողովրդի հետ շփվելով, լսելով, իմանալով, այսօր մեր ժողովրդի դարդու ցավը, խնդիրն ու պրոբլեմը։ Ես սովորական աշխատողի ընտանիքից եմ, զրոյից կայացած, սաղ աշխարհը գիտի։ Խնդիրներ գիտեմ, պրոբլեմներ գիտեմ, դրա լուծումներ գիտեմ։ Ես որևիցե մեկի վրա ցեր չեմ շփոթում։ Ես ասել եմ եւ մեկ անգամ եւս ուզում եմ ասել, ամեն մեկը թող իր ծրագիրը ներկայացնի, ժողովուրդը թող նայի, ընդունի, որ իրեն հոգեանազատ կլինի, որին կհավատա, թող նայ։ Բայց եթե փորձեն, որևիցե ինչ-որ վիրավորանք, ինչ-որ բան, իհարկե կպատասխանեմ տեղին, փաստացի դոկումենտալ։ Եթե որ ձեր բան չասեն, ես ոչ մեկին չեմ վիրավորում, ես ուզում եմ ձեզ ասել, խոսեմ գործից ծրագրից։ Ժորժ ջան, գիտեմ, այսօր մենք պարտված, խեղճացած կարգավիճակում ենք, չկա այն վիճակը, հզորությունը, հաղթական, ասալու խնդիրը, այսօր ձեզ ուզում եմ ասել, գիտեմ, խնդիրը, պրոբլեմը, դրա լուծումը, ունեմ լավ թիմ, ունեմ ցանկություն, ունեմ ծրագիր։ Առաջնային, հարգելի իմ երևանցիներ, խնդիրը, որ պարտադիր, եթե մեզ հնարավորություն տրվեց, անմիջապես առաջ որ պետք է ուսումը լինի անվճար, առողջապահությունը պետք է լինի անվճար, դա առաջնայինն է։ Երկրորդը, որ այսօր ժողովուրդը վարկերի տակ են, բարկերի տակ են, ու այս տարիների ընթացքում տուգանքներ են կուտակվել, դա լավ ուրիշ չի։ Եղել է տնտեսական ճգնաժամ, եղել է համաճարակ, 2-3 տարի կորոնավիրուս է եղել, պատերազմ է եղել, ժողովուրդը ապրել են, սնվել են, գոյատևել են, պարկեր է գոյացել, 50,000 քաղաքացի, ընդհանրապես 2,450,000, այն 200,000-ը, որը բիզնեսի առումով շրջանառության մեջ է աշխատում, բայց մնացածը, որը սկսած 100,000-ից մինչև 3 միլիոն դրամ։ Մենք հնարավորություն ունենալու դեպքում հենց անմիջապես որոշումը մինչև 3 միլիոն դրամ պետությունը ներում աշտորումի ժողովրդին այս վիճակից դուրս գալու համար, ճայջից դուրս գալու համար, պետական բանկը 15 միլիարդ է ժողովուրդ, որ դուք դրանից խաբար չեք, թող լինի 16 միլիարդ, բայց 2,200,000 մարդ մեջներն ուղղել են, ճայջից դուրս են գալու, իրենց աշխատանքը ստեղծած իրենց ընտանիքի վրա ծախսել են ժողովուրդ։ Այսօր ասենք, թե հիմնական խնդիրները բոլորը գիտեն, սկսած տաքսիստներից, տաքսիների հարցը ես բարձրացրել էի, ասել էի, վարչապետերը կարգավորեց, կիսատ կարգավորեց, ոչինչ էլի լավ է։ Ես ասում եմ, թող մեր հարցերը ծրագրերը վերցեն, մեր ուզածը, ես ոչ պաշտոն եմ ուզում, ոչ ճանաչում ես ուզում, ոչ էլ անձնական հարց ունեմ, կարևորը իմ ժողովուրդը պետք է դեպքերին ժպիտ լինի։ Ասել եմ, թիմը կա, հնարավորություն տվեք, չկա այսքան ժամանակ, մի բան ազատ լինեմ չանեմ։ Ինչ վերցել եմ, քանդածը սարքել եմ, կառուցել եմ, զարգացել եմ, ազգիս պատիվը բարձր բայ։ Իմ ուզածը ժողովուրդ ջան, որ կարողանան քայլ կատարեն, դու դա զգաք, փոքր ու միջին բիզնեսի համար, որ իրենց գրասենյակում ենք, քննարկում ենք, փոքր ու միջին բիզնեսը, որ այսօր ցանկացած երկրում 60-70% բնակչության, փոքր ու միջին բիզնեսով ազբաղում, նրանցից հարկայինը մոտ պետք է չտա, մինչև 60-ից 80 միլիոն, նրանց պետք է ոչ ստուգեն, ոչ հարկ տան, երբ խոշորանա թող հարկը տան, մարդը գոնե ամսական 6-ից 700,000 դրամ, 800,000 պետք է իր գումարն առնեն, ոչ թե գնան սարքեն, վերցնեն ապրանքեր տան, հետո մեն չխփեց 200,000, չի կարելի, բոլորից տեղյակ եմ, օդից չեմ եկել, ինչ որ ասում եմ իմ ասածին տերեմ, մինչև այսօր, ինչ որ ասել եմ, ես իմ ասածը պահել եմ, այսօր էլ ասում եմ, հնարավորություն կտակ, անմիջապես սաղ իրականություն կդառնա։ Կապ չունի կուսակցական պատկանելությունը, այն անձը, որ կուսակցությունից կապ չունի, կարևորը պետք է փորձ ունենա, արդյունավետ աշխատի ուրեմն ինքը տեղ ունի։ Հասարակ մի բան ասեմ, ժողովուրդ ջան, այսօր որոշում են կայացրել, օրենք են ընդունել, Երևանում գույք հարկը 100% ավելացնել։ Լավ, թոշակառուն, դա ասենք թե արվեստագետա, մշակույթա, դոկտորա, պրոֆեսորա, ակադեմիկա, շինարարա, ինքը բնակարան է ստացել։ Այսօր իր թոշակով 50,000, 60,000 ապրում է,
չի կարողանում գույք հարկը վճարի։ Գույք հարկն որոշել են ոչ թե կադաստրային արժեքով, այլ որոշել են շուկայական գնով։ Արդարացի որոշիչի մարեխտի իր խորը ծերությունը ասում են վաճառի գնա սահմանի վրա գյուղերում ապի։ Սա վիրավորանք է մեր ժողովրդի։ Կանան օրենք ընդունեն 2020 թվականից, ովքեր Երևանում բնակարան են առել, խնդրեմ, թող այդ իրենց որոշած գույք հարկը վճարեն, եթե մարդը 200,000 տալի տուն առնում, ուրեմն ի վիճակի ամսականը 250,000 տա, իր ասեն գույք հարկը, բայց այն մարդը դոշակառուն, որ իր խորցերության ժամանակ հիմա ոնց իր հայրենի տունը 3 միլիոն են տվել, ասում են հիմա ասենք թե որ մարդը այդ տունը վաճառի իր ծննդավայրը, իր հայրենի տունը գնա գյուղում նա դարդարացիա ժողով։ Դրա համար ես ձեզ ասում եմ, որոշողը դուք եք, ձեր ցավը տանեմ։ Դուք պետք է որոշեք, ձեր վաղ ապագան ձեր Մենք ձեր հետ ենք։ Ես եմ ձեր հետ եմ, ժողով։ Եթե կտակ, ասում եմ, ինչ որ ասել եմ, չկա մի բան այսօր, հացածն եմ չանեմ։ Տակ, անմիջապես այսինքն ինչ է կախված, հետևողական լինել, գումարները ճիշտ նպատակի գնաց առայի ժողով ջան։ Ու պաշտոններին ճիշտ մարդկանց դնես, փորձ ունեցող, ոչ թե ծանոթ բարեկամ, հետը քայլած, այլ որ արդյունավետ մարդը այդ մասնագետն է, տիրապետում է, գաղը մարդու մատից փուշ անի։ Հիմնական խնդիրները սրանք են ժողով ջան։ Տվեք պանջեք, չտակեք ձեզնից շնորհակալ եմ։ Այսքան ժամանակ ինչ հնարավորություն եղել է, ինչ դիմել են մարդու չմերջա։